Ամեն ինչ էլ աշխատում եմ, արհեստավոր մարդ եմ ես։ Ինչ տեսակի գործարան գնենք, սիրիացի եմ ես, քիչ մը հայերենս տարբեր է։ Ես իսկապես զարմանում եմ, որ էսենց բան է լինում։ Okay, դու կալանավորում ես, այս աշխատողների վիճակը ինչ է լինելու։ Ամեն մարդ երեխա ունի, վարկ ունի, վարձք ունի, տան վարձք ունի, ինչ պիտի լաց վիճակը։ Մենք ժամանակին Սիրիայում պետությունը կալանավորեց, այո, սա կապիտալիզմի ֆաբրիկները կալանավորեց։ Առավոտ եկան որ ժողովուրդը, ես փոքր էի, հիշեմ, բայց եկան որ ժողովուրդը արտադրամասերը կալանավորել են պետության կողմից, բայց աշխատողներուն դուրս չհանեց։ Աշխատողները ինձ ամսավճարները լման արին, իրենց գործերը շարունակեցին, մի հատ է Հարութը չէ, ալ Թավոն է, տենց։ Ես զարմանում եմ, ես շատ զարմանքի մեջ եմ մնացել։ Այս մարդը սա պարոն Ծառուկյանը, էսքան մարդ աշխատացնում է, ամսավճարը դեղին դեղին հասնում է, երկու օր չի ուշանում։ Ինչ պիտի լինի հիմա այս ժողովուրդը։ Yani, ասի, ես քաղաքականությունը հասկացող մարդ մը չեմ, բայց աս եղածը սխալ բան է, իմ միտքովս, ասի, իմ կարծիքս է։ Այս մարդը ուժեղ մարդ է, այ, էսքան մարդ աշխատացնում է, yani, ես հա, որ ասեմ, որ պարոն Ծառուկյանը լավ չէ։ Ոչ, չեմ կարող ասել դες բան։ Եվ չեմ թողել մեկը ասե պարոն Ծառուկյանը լավ չէ։ Ես տեսածս պիտի խոսի, չէ։ Դու տեսածդ վկա մի դլաս։ Ես ինչ որ լինում է, սխալ եմ տեսնում, ասի, իմ միտքովս սխալ եմ։ Պետությունը ինչ գիտի, չգիտեմ, ես գաղափար չունիմ։ Քաղաքականությունը չեմ հասկանար, ասի սխալ է։ Դու արտադրամասը փակում ես, աս աշխատողները պիտի աշխատեն, իրենց ամսավճարները պիտի ստանան։ Որտեղից պիտի վճարի այս ժողովուրդը իրենց վարկերը, ուրեմն բանկերուն թող ասե, որ էս մարտեն վարկ մի անե, այդ վարկը փակե, այդ վարկը գայնեցուր, սարեցուր, այնպես պետք է անե։ Ճիշտ եմ խոսում, չէ՞, չէ։ Սխալ բան մը կան էսիկ, հասկանում ես ինձի, հայերենս քիչ մը տարբեր է։ Դες իմ անգլերեն ըլլար, ավելի թարմ կխոսեի։ Էս ուրիշ բան չունիմ խոսել ես։ Հիմա դե ուրիշ հարց է, էլի։ Երբ որ դու մի բան անում ես, այդ աշխատողներուն առնվազն փողը պիտի վճարես։ Հիմա ես վարկ ունեմ, որտեղ եմ վճարեմ։ Չեմ վճարելու։ Բանկը ինչ կուզե թող ընե, ոչ տուն ունիմ, ոչ ավտո ունիմ։ Ինչ կուզե թող, ինչից պիտի կալանավորե բանկը։ Չեմ վճարելու։ Ինչ կուզես ըրե։ Նայեմ ինչ պիտի լա։ Էսքան, ուրիշ բան չունիմ ասելիք, էս եղածը շատ սխալ բան է։ Okay։ Որտեղից գտնել են պարոն Ծառուկյանը, ամեն Հայաստանի մեջ չի գա։ Որտեղից բերել էր ասոր պես մարդ։ Նկարը ախպեր, նկարը թողել ես չեմ վախենում, որ այն մարդ։ Հայաստանում պարոն Ծառուկյանի նման մարդ մեկ հատ էլ գա։ Դուք ամեն Հայաստանի մեջ ապրում եք։ Չի գա։ Ես 3 տարի կորս մտեցի, վերջ իրենք տարիների ի վեր աշխատում եմ, պրոբլեմը չի գա, բան չի գա։ Ինչ ուզում են աս մարդեն։ Ես ադի չեմ հասկանում էլի։ Մարդեն ուզում եք մի բան, աշխատողներուն վիճակը ինչ է։ Երիտասարդներ ամեն սաղ մարդիկ քոր չունեն, սիգարետ ծխում են։ Բա օղին որտեղ է միտխում են, փող չունեն։ Հա, հումոր եմ անում քիչ։ Լավ, հաջող, դե։ Աստված օրերը լավ են։